Horizon-ի գլխավոր թողարկումն է բարև ձեզ. Վարչապետ Նիկոլ Փաշինյանը ընդունել է Ֆրանսիայի ազգային ժողովի նախկին պատգամավոր Ֆրանսիա-Հայաստան խորհրդարանական բարեկամության խմբի երկարամյա նախագահ Ֆրանսուա Ռոշբլուանին։ Զրուցակիցները անդրադարձել են հայ-ֆրանսիական փոխգործակցությանը, ինչպես նաև երկուստեք հետաքրքրություն ներկայացնող այլ հարցերի։ Ավստրիայում է արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանը, նա հանդիպել է Ավստրիայի եվրոպական եւ արտաքին գործերի դաշնային նախարար Ալեքսանդր Շալեմբերգի հետ։ Նրանք ստորագրել են Հայաստան-Եվրամիություն ռեադմիսիայի համաձայնագրի Հայաստանի եւ Ավստրիայի միջև կիրարկման արձանագրությունը։ Մեր այսօրվա քննարկման առանցքում են եղել նաև տարածաշրջանման ամտանգությանն ու կայունության նարնջվող զարգացումները։ Գործընկերոջս ներկայացրել է ամտանգային իրավիճակը Հարավային Կովկասում խաղաղության հաստատման Հայաստանի տեսլականը, Հայաստանի և Ադրբեջանի միջև հարաբերությունների կարգավորման գործընթացն ու արդյունքի հասնելուն ուղղված Հայաստանի և միջազգային հանրության կողմից։ Մենք վստահ ենք և ես կարծում եմ, որ այս հարցում Հայաստանը միայնակ չէ, որ տարածաշրջանում կայուն խաղաղություն հնարավոր է միայն Լեռնային Ղարաբաղի ժողովրդի իրավունքների և անվտանգության հարցերի միջազգային մեխանիզմի ներքո։ Ստեփանակերտ Բաքու երկխոսության միջոցով պատշաճ հասցեագրումն ապահովելու պարագայում։ Այս համատեքստում ցավալի է արձանագրել, որ այս պահին այդ երկխոսության փոխարեն Ադրբեջանը Լեռնային Ղարաբաղում վարում է էթնիկ զտումների քաղաքականություն, որի բացահայտ դրսևորումն է Լեռնային Ղարաբաղի արդեն 7 ամսից ավելի շարունակվող շրջափակումը։ Լեռնային Ղարաբաղը կանգնած է մարդասիրական աղետի եզրին, դա տեղի է ունենում ի խախտումն միջազգային մարդասիրական նորմերի և ի հեճուկս միջազգային դերակատարների բազմաթիվ կոչերի, Վանաձևերի և արդարադատության միջազգային դատարանի փետրվարի 22-ի իրավաբանական պարտադիր ուժ ունեցող որոշման, որն ի դեպ դատարանը վերահաստատեց հուլիսի 6-ի իր որոշմամբ։ Ադրբեջանի հետ բանակցային գործընթացում առանցքային է միջպետական սահմանի հարցում առավելագույն որոշակիության ապահովման հարցը։ Այս համատեքստում պետք է ընդգծել, որ նախկին խորհրդային հանրապետությունների սահմանները համաձայն Ալմաաթայի հռչակագրի ճանաչվել են որպես Հայաստանի և Ադրբեջանի միջև միջպետական սահման։ Հայաստանը շահագրգռված է նաև տարածաշրջանային տնտեսական ու տրանսպորտային ենթակառուցվածքների ապաշրջափակման հարցում, որը պետք է հիմնված լինի երկրների ինքնիշխանության և իրավազորության վրա և համաձայն հավասարության և փոխադարձության սկզբունքների։ Իհարկե, վերոնշյալ հարցերի շուրջ լուծումների հասնելու նպատակով շատ կարևոր է ընդհանուր մթնոլորտը, ինչին կարող է նպաստել ուժի կամ ուժի սպառնալիքի կիրառումից շարունակական թշնամանք սերմանելու ագրեսիվ ռետորաբանությունից հրաժարվելը, ինչպես նաև հրատապ մարդասիրական հարցերի լուծումը, մասնավորապես Ադրբեջանի կողմից բոլոր հայ ռազմագերիներին ազատ արձակել է։ Եզրափակելով նշեմ, որ վերոնշյալ հարցերում և որպես առաջնային հրատապության հարց Լաչինի միջանցքի արգելափակման վերացման հարցում Հայաստանն ակնկալում է միջազգային դերակատարների և հատկապես ՄԱԿ-ի ամտանգության խորհրդի անդամների գործուն քայլերը։ Արարատ Միրզոյանը հանդիպում է ունեցել ԵԱՀԿ գլխավոր քարտուղար Հելգա Շմիդի հետ։ Նա գլխավոր քարտուղարին է ներկայացրել Հայաստանի և Ադրբեջանի միջև հարաբերությունների կարգավորման գործընթացի վերջին զարգացումները։ Նախարարը ընդգծել է, որ Ադրբեջանը չպետք է գործի ինքնիրավչության պայմաններում։ Շեշտվել է միջազգային մեխանիզմի ներքո Լեռնային Ղարաբաղի ժողովրդի իրավունքների և անվտանգության հարցերի հասցեագրման հրամայականը։ Արարատ Միրզոյանը նշել է, որ Ադրբեջանը անտեսելով նաև արդարադատության միջազգային դատարանի իրավաբանական պարտադիր ուժ ունեցող որոշումները, շարունակում է փակ պահել Լաչինի միջանցքը։ Նախարարը շեշտել է 21-րդ դարում Եվրոպայի հարևանությամբ հերթական հումանիտար աղետը և Լեռնային Ղարաբաղի բնակչության էթնիկ զտումները կանխելու հարցում միջազգային դերակատարների գործուն քայլերի հրատապությունը, կարևորելով նաև ԵԱՀԿ մեխանիզմների և արկա գործիքակազմի արդյունավետ կիրառման անհրաժեշտությունը։ Արտաքին գործերի նախարարը Վիեննայում հանդիպել է նաև ատոմային էներգիայի միջազգային գործակալության գլխավոր տնօրեն Ռաֆայել Մարիանո Գրոսիի հետ։ Անդրադառնալով հայկական ատոմային էլեկտրակայանի անվտանգ շահագործման շրջանակներում իրականացվող ծրագրերին և այս ուղղությամբ առկա երկարամյա հաջողված փորձին, երկուստեք ընդգծվել է ատոմային էներգիայի անվտանգ օգտագործման հարցը անհիմն քաղաքական շահարկումներից զերծ պահելու անհրաժեշտությունը։ Հանդիպման օրակարգում է եղել նաև տարածաշրջանում անվտանգային իրավիճակին վերաբերող հարցեր։ Ամիսներ շարունակ տևող շրջափակումից հետո երեկ երեկոյան Արցախի նախագահ Արայիկ Հարությունյանը միացավ վերածննդի հրապարակում ընթացող նստացույցին։ Այսօր առավոտյան նրան միացավ նաև Արցախի ազգային ժողովի նախագահ Արթուր Թովմասյանը։ 7 ամիս տևած շրջափակումից հետո հուլիսի 14-ին Արցախի վերածննդի հրապարակում բողոքի ակցիաներ մեկնարկեցին։ Հուլիսի 17-ից բողոքի ակցիաները հասան Երևան։ Արցախցիները բողոքի կոչերով հանդես եկան ՄԱԿ-ի գրասենյակի առջև և քայլերթով շարժվեցին Ռուսաստանի դեսպանատուն։ Արցախում առաջին իսկ օրվանից հանրահավաքին մասնակցում էր նաև Արցախի նախագահ Արայիկ Հարությունյանը։
Երեկերեկոյան Արցախի նախագահ Արայք Հարությունյանը հանդես եկավ ուղերձով, նշելով, որ անընդունելի է համարում 2020 թվականի պատերազմը, դրա վարման հանցավոր մեթոդներն ու հետևանքները, սակայն ստիպված է հաշվի նստում 2020 թվականի նոյեմբերի 9-ի Եռակողմ հայտարարությամբ ձևավորված նոր իրողության հետ, հույս ունենալով, որ գոնե դա տևական ժամանակ կապահովի որոշակի կայուն միջավայր Արցախի ժողովրդի համար, բայց իրավիճակը թելադրում է դիմել ծայրահեղ քայլի։ Սիրելի այնակիցներ, Հաշվի առնելով արկա ծանրագույն իրավիճակն ու վերահաս հումանիտար ու անվտանգային աղետը, ես որոշել եմ դիմել ծայրահեղ միջոցի։ Այն է հենց այս պահից Ստեփանակերտի վերածննդի հրապարակում միանալ բազմաթիվ քաղաքացիների կողմից մեկնարկված նստածույցին։ Արցախի նախագահը նշել է, որ շրջափակման ողջ ընթացքում հույս է ունեցել, որ միջազգային հանրության տարբեր դերակատարների օգնությամբ կվերածվի շրջափակումը, կկանխվի դրա հետագա խորացումը։ Սակայն մենք լսել ենք միայն բարի խոսքեր, բայց ոչ Եռակողմ հայտարարության, ոչ ՄԱԿ-ի արդարադատության միջազգային դատարանի հրամանների, ոչ մարդու իրավունքների եվրոպական դատարանի որոշումների, ոչ էլ միջազգային կազմակերպությունների, առանձին պետությունների և այլ դերակատարների կոչերի գործնական կատարում այդպես էլ չտեսանք։ Ըստ այդ միջազգային հանրության միջամտությունն է ակնկալում առնվազն մեկ շաբաթում։ Մեկնարկած նստածույցին միանալն իմ սահմանադրական, քաղաքացիական ու ազգային պարտավորությունների կատարման ուղղված ծայրահեղ քայլ է, այս իրավիճակում ես ավելի արդյունավետ այլ տարբերակ չեմ զգում, չեմ գտել։ Այն որևէ կերպ էականորեն չի ազդելու պետական կառավարման համակարգի գործունեության վրա և բոլոր մարմիններին ու պաշտոնյաները շարունակելու են իմ գլխավորությամբ կատարել իրենց ծառայողական պարտականությունները։ Այս օրերի ընթացքում ես հնարավորություն կունենամ վերածննդի հրապարակում շփվել համաժողովրդական շարժման, հասարակության և քաղաքական համակարգի բոլոր հիմնական դերակատարների ու խմբերի հետ, միասին քննարկել մեր անելիքները և միասին էլ համապատասխան որոշումներ կայացնել։ Եթե մեկ շաբաթվա ընթացքում միջազգային միջամտությամբ Արցախի ժողովրդի վիճակը չվերադառնա քիչ թե շատ կայուն ու բնականոն հուն, ապա դրանից հետո մենք դիմելու ենք ավելի կոշտ գործողությունների և Արցախում և դրանից դուրս։ Պահը օրհասական է, Աստված պահապան Արցախին և ուժ ու կորով մեր ժողովրդին։ Ելույթից անմիջապես հետո Արայիկ Հարությունյանը միացել է վերածննդի հրապարակում ընթացող նստացույցին, գիշերն անցկացնելով նախագահական նստավայրի առջև դրված վրանում։ Այսօր առավոտյան Արցախի նախագահին միացել է ազգային ժողովի նախագահ Արթուր Թովմասյանը։ Իսկ Երևանում շարունակվել է արցախցիների դեռ երեկվանից մեկնարկած բողոքի ակցիան։ Այսօր նրանք Ֆրանսիայի դեսպանատան առջև են իրականացրել ակցիա՝ ի պաշտպանություն Արցախի։ Այսօր էլ մասնակցում են 44-օրյա պատերազմի հետևանքով Հայաստան տեղափոխված Հադրութի երեխաները։ Արցախում այս երեխաների հասակակիցները կրում են մեծագույն զրկանքներ։ Կիսաքաղցած ու առանց գազի, հոսանքի, ջրի, տրանսպորտի պայմաններում գոյատևում են հազարավոր արցախցի փոքրիկներ։ Բացեք կյանքի ճանապարհը, վերադարձեք Արցախի երեխաների իրավունքները։ Ակցիայի մասնակիցները պահանջում են Ֆրանսիայից, որպես ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահող երկիր, գործի դնել Արցախի ինքնորոշման իրավունքի իրացման հարցը։ Մեր հորդորը Ֆրանսիային, որպես կրկնում եմ, միակ պետությունը, որի պարլամենտը երկու անգամ ճանաչել է Արցախի հանրապետության անկախությունը, մենք ունենք հիմնավոր ակնկալիքներ և համոզված ենք, որ այս ճանապարից Ֆրանսիան չի շեղվի։ Ակցիայի մասնակիցները խնդրում են Ֆրանսիայից բարձրացնել երկու հարց՝ բացել Լաչինի միջանցքը և հումանիտար օգնություն ցուցաբերել շրջափակման մեջ գտնվող արցախցիներին։ Ֆրանսիայի դեսպանատան մոտից ցուցարարները շարժվել են դեպի Միացյալ Նահանգների դեսպանություն։ Ժանթ հեռուստաընկերություն Հորիզոն։ Ռուսաստանը պատրաստակամություն է հայտնել կազմակերպել Հայաստանի, Ռուսաստանի և Ադրբեջանի արտաքին գործերի նախարարների Եռակողմ հանդիպում, միաժամանակ կարևորելով Լաչինի միջանցքի ամբողջական և անհապաղ բացումը։ Այս մասին հայտնել է Ռուսաստանի արտաքին գործերի նախարարության մամուլի ծառայությունը Ռուսաստանի Դաշնության արտաքին գործերի փոխնախարար Անդրեյ Ռուդենկոյի և Ռուսաստանում Ադրբեջանի դեսպան Փոլադ Բիլբուլոգլուի հանդիպման մասին հաղորդագրությունում։ Լաչինի միջանցքի բացման պահանջով գրառում է կատարել նաև եվրոպական խորհրդարանի պատգամավորներից մեկը։
Լաչինի միջանցքի անհապաղ բացումն է պահանջել Եվրախորհրդարանի պատգամավոր Ֆաբիո Մասիմո Կաստալդոն։ Նա այս մասին նշել է իր Թվիտերյան էջում՝ կից տեղադրելով Արցախի շուրջ կատարվող իրադարձությունները պատկերող տեսանյութ։ Այս ատելությամբ լցված վարքագիծը վտանգի տակ է դնում 100,000 մարդկանց կյանքը սննդի բացակայության պատճառով և խոչընդոտում առողջապահական ծառայությունների հասանելիությունը։ Ադրբեջանի կառավարությունից պահանջում ենք անհապաղ դադարեցնել այս շրջափակումը և թույլատրել առաջին անհրաժեշտության ապրանքների տեղափոխումը։ Մենք չենք կարող լռել այս վայրագությունների մասին, որոնք հանցագործություններ են ուղղված մարդկությանը։ Լաչինի միջանցքի անհապաղ բացման հարցը նաև Ռուսաստանի արտաքին գործերի փոխնախարարի և Ռուսաստանում Ադրբեջանի արտակարգ և լիազոր դեսպանի հանդիպման հիմնական թեմաներից է եղել։ Ռուսական կողմը հաստատել է Լաչինի միջանցքի ամբողջական և անհապաղ ապաշրջափակման դրա երկու ուղղություններով տրանսպորտային հաղորդակցության վերականգնման անհրաժեշտությունը համաձայն 2020 թվականի նոյեմբերի 9-ի հերակողմ հայտարարության, ինչպես նաև Լեռնային Ղարաբաղի նորմալ կենսապահովման համար պայմանների ստեղծման անհրաժեշտությունը։ Ռուսական կողմը մասնավորապես շեշտել է, որ պատրաստակամություն է հայտնում մոտ ապագայում Մոսկվայում կազմակերպել արտաքին գործերի նախարարների երկկողմ հանդիպում։ Ռուսական կողմը հաստատել է իր պատրաստակամությունը մոտ ապագայում Մոսկվայում կազմակերպել արտգործնախարարների երկկողմ հանդիպում քննարկելու պայմանավորվածությունների կատարման ուղիները ամենաբարձր մակարդակով ներառյալ խաղաղության պայմանագրի շուրջ համաձայնեցման հարցը, որին կհաջորդի Մոսկվայում Ռուսաստանի, Ադրբեջանի և Հայաստանի ղեկավարների գագաթնաժողովը նշված փաստաթղթի ստորագրման նպատակով։ Ի դեպ, Ադրբեջանի արտաքին գործերի նախարարը Ռուսաստանի դեսպանի հետ հանդիպմանը կրկնել է մի քանի օր առաջ ասած խոսքը Աղդամի ճանապարհը գործածելու մասին։ Դրանից հետո համացանցում տեղեկություն էր տարածվել, թե իբր Աղդամից ասկերան ռուսական խաղապահների ուղեկցությամբ Կարմիր խաչի աշխատակիցները հումանիտար օգնություն են տեղափոխում, բայց Արցախի ներքին գործերի նախարարությունը հերքեց այն։ Ասկերան քաղաքի ոստիկանական անցակետով դեպի ակնա և հակառակ ուղղությամբ որևէ տրանսպորտային միջոց չի անցել, առավել ևս հումանիտար բեռներ չեն տեղափոխվել։ Նախարարությունը կոչ է արել տուրք չտալ չճշտված տեղեկություններին և զերծ մնալ պառակտողական ու զրպարտիչ գործողություններից։ Շանթեր Ռուստանգերություն, Հորիզոն։ Ավարտվեց Հորիզոնի այս թողարկումը, կարճատև դադար, որից հետո մենք վերադառնանք այլ տեղեկատվությամբ։
Եվրախորհրդարանի արտաքին հարաբերությունների հանձնաժողովը անդրադարձել է հայ-թուրքական հարաբերությունների հարցին։ Հանձնաժողովի տարածած փաստաթղթում կան դրույթներ, որոնք շատ են անհանգստացրել Թուրքիայի իշխանություններին։ Թեմային հետևել է Արտյոմ Երկանյանը։ Արտյոմ, այդ ինչն է Անկարային այդքան մտահոգել։ Եվրախորհրդարանի միջազգային հարաբերությունների կոմիտեն ընդունել է Թուրքիայի վերաբերյալ զեկույց, որում անդրադարձ կա նաև հայ-թուրքական հարաբերություններին, և այստեղ ամենացավոտը Թուրքիայի համար այն է, որ զեկույցում հիշատակվում է հայոց ցեղասպանության մասին, ավելին առաջարկվում է, որ Անկարան պաշտոնապես ճանաչի հայոց ցեղասպանության փաստը։ Ներկայացնեմ մեջբերումը։ Կոմիտեն կոչ է անում Թուրքիային ճանաչել հայոց ցեղասպանությունը հայ և թույլ ժողովրդների միջև լիարժեք հաշտության ճանապարհ հարթելու համար։ Սա բառացի մեջբերում է։ Փաստաթղթում նաև կոչ է արվում Թուրքիային հետևողական լինել ստանձնած պարտավորությունների կատարման հարցում հայկական պատմական ժառանգությանը վերաբերող։ Նաև առաջարկվում է իրականություն դարձնել բոլոր այն պայմանավորվածությունները, որոնք վերջին փուլում ձեռք են բերել Հայաստանի և Թուրքիայի ղեկավարների կողմից լիազորված հատուկ ներկայացուցիչների միջև, այն է ցամաքային և օթային սահմանը բացել։ Եվ ողջունում են այն տենդենսը դրական, որը նկատվում է վերջին շրջանում, և նաև ողջունում են այն, որ Հայաստանի վարչապետը ներկայ է եղել Թուրքիայի նախագահի երթուղակալության արողության ժամանակ։ Այս ամենը կարծես կարելի էր կանխատեսելի համարել, միակ բանը ինչ կարծես թե անկանխատեսելի էր, հայոց ցեղասպանության ճանաչման կոչը։ Հաշվի առնենք, որ վերջին փուլում պաշտոնական Երևանը այս հարցում որևէ հետևողականություն չի ցուցաբերում, և միջազգային հարթակում ցեղասպանության մասին շատ քիչ է խոսվում, և անգամ տպավորություն կար, որ որոշ կառույցներ միջազգային ասում էին, որ ժամանակը չէ խոսել հայոց ցեղասպանության մասին, քանի որ դա կարող է խանգարել Հայաստանի և Թուրքիայի միջև հաշտեցմանը։ Եվրախորհրդարանի մոտեցումը հակառակն է։ Այդ զեկույցում ասում է, որ ցեղասպանության ճանաչումը ոչ միայն չի խանգարի հաշտեցմանը, այլ ավելին կնպաստի այդ հաշտեցմանը, քանի որ ճանապարհ կհարթի դեպի այդ լիարժեք հաշտեցում։ Թուրքիայի համար ահա այսպիսի մոտեցումը իհարկե ոչ մի դեպքում չի կարող ընդունելի համարվել։ Արդյոմ, իսկ ինչն է պատճառը, որ Եվրախորհրդարանում դարձյալ հիշել են ցեղասպանության մասին։ Այս թեման Եվրամիության, Եվրոպայի համար կարևոր է, մասնավորապես հաշվի առնելով այն, որ հավանաբար շուտով կվերսկսվեն Եվրամիությանը Թուրքիայի անդամակցության վերաբերյալ բանակցությունների հերթական փուլը։ Հիշեցնեմ, Էրդողանը այն պայմանով համաձայնվեց չխոչընդոտել Շվեդիայի անդամակցությանը ՆԱՏՕ-ին, եթե Բրյուսելը ճանապարհ բացի Թուրքիայի համար դեպի Եվրամիություն։ Եվ հիշեցնեմ, որ Թուրքիայի առջև դրված նախապայմանների ցուցակում հայոց ցեղասպանության ճանաչումը երբեք չի եղել, բայց Եվրախորհրդարանը բազմիցս առաջարկել է ցեղասպանության հարցը ևս որպես պայման դնել Թուրքիայի առջև։ Եվ հավանաբար այս զեկույցով, այս շեշտադրումներով Եվրախորհրդարանը ակնարկում է, որ եթե Թուրքիան անզգուշորեն ինչ-որ բաներ թույլ տա Եվրոպայի առջև, Եվրոպայի դեմ, կարող է այս հարցը ևս նախապայման դառնալ։ Եվ դա նաև շատ կարևոր ազդակ էր մեզ ուղված։ Հիշեցնենք, որ Երևանը, ինչպես ասացի, ցեղասպանության ճանաչման հարցում որևէ նոր բան չի ձեռնարկում, կարծես ձեռնպահ է մնում, ավելին խոսվում է այն մասին, որ անգամ Նեմեզիս հուշարձանը ապամոնտաժելու Թուրքիայի պահանջը կարող